Բարև ձեզ, Աննա Ստեփանյան, ժեկացու ճեմարանի ուսումնամեթոդական հարցերով փոխտնօրեն եւ միջազգային բակալավրիատի դիպլոմային ծրագրի համակարգող։ Ժեկացու ճեմարանը միակն է Հայաստանում, որ առաջարկում է միջազգային բակալավրիատի բոլոր 3 ծրագրերը նախատեսված կրտսեր, միջին եւ ավագ դպրոցների համար։ Ինչ կարևոր առանձնահատկություն ունեն այդ ծրագրերը։ Նախ եւ առաջ բոլոր ծրագրերի հիմքում ընկած են ժամանակակից 21-րդ դարի կարևորագույն հմտությունները, որոնք անհրաժեշտ են բոլորին, բոլոր մեր սովորողներին, մարդկությանը, առանց որի անհնար է դիմակայել ժամանակակից մարտահրավերներին։ Որոնք են դրանք՝ հետազոտելու, մտածելու, սոցիալական հմտություններ, ինքնակազմակերպման եւ համագործակցային հմտությունները, որոնք որ օգնում եւ նպաստում են մարդկությանը անհատականությանը դուրս բերելու խնդիրներ, կարողանալ լուծումներ տալ եւ պատասխանատվությամբ մոտենալ խնդիրների լուծմանը։ Մի քանի խոսքով փորձեմ ներկայացնել այն կրթական տեխնոլոգիաները, այն մոտեցումները, որոնք որ ներդրված են տվյալ հմտությունները զարգացնելու համար։ Համար առաջինը պետք է առանձնացնեմ հարցադրումների վրա հիմնված ուսուցումը։ Ինչ է սա ենթադրում։ Բնականաբար հետազոտող սովորողի համար կարևոր է, որ կարողանա ձևակերպել խնդիր, ձևակերպել հարց, առանց որի հնարավոր չէ ուսումնասիրել հետաքրքրությունների այն շրջանակը, որը որ բխում է իր կարիքներից եւ ցանկություններից։ Այստեղ պետք է առանձնացնեմ նաեւ տարբերակված ուսուցումը, ինչը խոսում է այն մասին, որ յուրաքանչյուր սան ազատ է իր ուսումնասիրությունների, իր հետազոտությունների մեջ եւ նաեւ ուսուցում իրականացվում է ելնելով սաների կարիքներից։ Իսկ ինչ են ուսումնասիրում։ Բնականաբար ուսումնասիրությունները իրականացվում են թե լոկալ, թե համաշխարհային մասշտաբներով, ինչն էլ խոսում է, որ ուսուցումը իրականացվում է ժամանակակից հիմնախնդիրները դուրս բերելու եւ դրանց լուծումներ գտնելու համար։ Առանձնահատուկ է նաեւ դասավանդման մեջ կոնցեպտուալ հասկացությունների վրա հիմնված ուսուցումը, ինչը խոսում է այն մասին, որ միջառարկայական կապերը տեսնելը, իրական կյանքի հետ կապերը տեսնելը նույնպես առաջնային է ուսուցման մեջ։ Օրինակ, հա, եթե ուսումնասիրում ենք համակարգ, որը որ աշխարհագրության մեջ ներկայացված է որոշակի էլեմենտներով, բնականաբար պետք է համակարգը տեղայնացվի եւ կենսաբանության եւ մնացած բոլոր առարկաների մեջ, որպեսզի երեխան կարողանա տվյալ հասկացությունը տեղայնացնել եւ տվյալ երևույթը, երևույթները տեսնել կապի իրար հետ փոխազդեցության եւ փոխկապվածության մեջ։ Ինչ վերաբերվում է գնահատումներին, այստեղ էլ նույնպես առանձնահատուկ մոտեցումներ ունենք, ենթադրվում են նաեւ և փոխադարձ գնահատումներ, ինքնագնահատումներ, խմբային գնահատումներ, որը խթանում է համագործակցությունը, օգնում է ինքնավերլուծությանը, նպաստում է սաների մոտ ռեֆլեքսիայի զարգացման, անդրադարձ կատարելու, հա, մշակույթին, ինչը եւ խոսում է նաեւ կարևոր մտածական հմտությունների մասին, որոնք շատ կարևոր են այսօր մեր օրերում, առանց որի հնարավոր չէ դուրս բերել եւ բացահայտել խնդիրներ եւ տալ դրանց լուծումներ։ Ավելին, գնահատման մեջ պետք է առանձնացնեմ նաեւ այն կարևոր առանձնահատկությունը, որ գնահատումը չափանիշ այն է եւ վերջնարցունքը, որը որ սահմանված է տվյալ թեմայի կամ տվյալ հետազոտությունը իրականացնելու համար, մշակվում է սաների հետ համատեղ, դուրս են բերում են կարևոր ուղղությունները, չափանիշները, մշակվում են բնութագրիչներ գնահատման համար եւ այլ ավելի հեշտացնում եւ բազմակողմանի է դարձնում գնահատումը ինքնին։ Շատ կարևոր է խոսել նաև ակադեմիական ազնվության մասին։ Ակադեմիական ազնվությունը խթանելու նպատակով կիրառում ենք տարբեր գործիքներ եւ հարթակներ, ինչպես նաեւ մշակված ունենք ծրագիր, համաձայն որի սովորեցնում ենք մեր սաներին հղումներ կատարել, ճիշտ օգտվել աղբյուրներից, օգտվել հավաստի աղբյուրներից, ինչպես նաեւ հարգել հեղինակային իրավունքները եւ հղումներ տալ աշխատանքներում, ինչը այսօր նույնպես շատ կարևոր հանգամանք է բոլոր որիս համար, հատկապես հետազոտական աշխատանքներ եւ հետագայում նաեւ ինչու ոչ գիտական աշխատանքներ իրականացնելիս։ Մեդիագրագիտությունը նույնպես հետազոտական հմտությունների մեջ կարևոր տեղ ու դեր ու նշանակություն ունի, որովհետեւ կարողանալ ճիշտ աղբյուրներից եւ ճիշտ ինֆորմացիա դուրս բերելը այս մեր օրերում չափազանց կարևոր է, այսքան այս ինֆորմացիոն տարափի մեջ, եւ յուրաքանչյուր թե առարկայի, թե առարկայից դուրս կազմակերպվում են դասընթացներ, որոնք որ միտված են զարգացնելու համապատասխան հմտությունները։ Մյուս կարևոր ուսուցումը, որի մասին կուզեի խոսել, դա համագործակցային ուսուցումն է, որը որ իրականացվում է տարբեր եղանակներով, հատկապես նախագծերի տեսքով, երբ երեխաները միասին համատեղ, հա, իրականացնում են կամ ներառարկայական, կամ միջառարկայական նախագծեր, եւ յուրաքանչյուր տարիքային խումբ ունի իր չափանիշներն ու մոտեցումները։ Միջին դպրոցում ունենք արտաուսումնական համայնքային նախագծեր, 10-րդ դասարանի միջին դպրոցի ավարտական աշխատանքը անհատական նախագիծ է, որը բխում է
Հունեսանի հետաքրքրությունից նեղ և նախասիրություններից ավագ դպրոցի դիպլոմային ծրագրում այն իրականացվում է թե արտաուսումնական, թե առարկաների շրջանակներում, և այստեղ ինչն է կարևոր, որ երեխան կարողանա դուրս բերել խնդիր, կարողանա խնդրին տալ լուծում և վերցնի պատասխանատվություն խնդիրը մինչև վերջտեղ հասցնելուն, այսինքն արդեն իսկ հիմա դառնա այն անհատականությունը, որ կկարողանա ծառայեցնել իր հմտություններն ու գիտելիքը համայնքին և միջավայրին։ Կարևոր է նաև նախագծային ուսուցման մեջ, որ սա կարողանա համայնքի խնդիրները դուրս բերել, այստեղ նաև ունենք հատկապես միջին դպրոցում համայնքային նախագծեր, կարողանալ շրջակա միջավայրը համայնքի բարելավել և արդեն իսկ հիմա դառնալ նախաձեռնող և պատասխանատվություն կրել համայնքում որպես քաղաքացի, որպես նախաձեռնող, որպես մարդ, ով կարող է լուծել խնդիր։ Տվյալ նախագծերը օգնում են մասնագիտական կողմնորոշման հարցում, որովհետև երբ հասկանում ես, թե ինչ խնդիր կարող ես դուրս բերել և ինչպես կարող ես դառնալ այդ խնդրի լուծողը, նաև որոշակիորեն նախա հիմք է դառնում որոշելու, թե որտեղ է, որ կարող ես որպես մասնագետ քեզ հետագայում ավելի այսպես կարող զգալ։ Ինչ վերաբերում է դիպլոմային ծրագրի ավարտական աշխատանքին, որ ինքնին նույնպես նախագիծ է, Extended Essay, դա իր դիպլոմային աշխատանքն է, որը կրկին մեկ առարկայի կամ միջառարկայական նախագիծ կարող է լինել, ուսումնասիրություն է իրականացվում անհատական և 4000 բառի շրջանակում գրվում է մի աշխատանք, գրավոր աշխատանքի հաշվետվություն, տեղսանը պետք է նաև որոշակի լուծումներ և նորարարական մոտեցումամբ հանդես գա։ Նրան նպաստում են նաև այն միջավայրը, որ ստեղծվել է լաբորատորիաները, որոնք որ հագեցած են ժամանակակից տեխնիկայով յուրաքանչյուր ցանկալի դպրոցական մակարդակի փորձեր իրականացնելու համար, և հետաքրքիր են նաև բոլոր այն էքսպոզիցիաները, որոնք որ կրկին բխում են նսաների հետաքրքրությունից և իրականացվում են արտագնա դաշտային պայմաններում, կրկին անգամ ուսումնասիրելու միջավայրը և միջավայրում առկա խնդիրները։ Դիպլոմային ծրագրի ընդունելությունը իրականացվում է երկու փուլով։ Առաջին փուլը ապրիլ ամսվա վերջի շաբաթվա ընթացքում է իրականացվում, երկրորդ փուլը օգոստոսի երկրորդ շաբաթվա ընթացքում։ Ընդունելության համար նախատեսված է երկու քննություն, մաթեմատիկա և անգլերեն առարկաներից են դրանք, ինչպես նաև առարկայական հարցազրույց, որի շրջանակում տեղի ունենում ծանոթացում, ուսուցիչ աշակերտ ծանոթացումը և նաև բացահայտում ենք ուսանողի աշխարհայացքը։ Մանրամասներին կարող եք ծանոթանալ մեր կայքում։